Շնորհակալություն հարգարժան նախագահողներ, ես կարծում եմ մենք պիտի կարողանանք իսկապես հստակ ավանդույթ սահմանել, ոչինչ չի պատահի, եթե մենք մեծ օրակարգ ներառենք նախագիծը, քննարկենք, հետո յուրաքանչյուր քաղաքական ուժ իր հստակ դիրքորոշում արտահայտի իմպերատիվ կերպով մերժելը, չեմ կարծում, որ սա ընտրված լավագույն ճանապարհն է Բարգավաճ Հայաստանը բոլոր այն նախագծերին, որոնք արժանի են, որ քննարկվի խորհրդարանում, կողմը քվեարկելու, որպեսզի նրանք ներառվեն օրակարգի վերջո, խորհրդարանն է այն հարթակը, որտեղ մենք պիտի բանակիչենք, քննարկենք և մեր առաջարկներով լրացնենք այս կամ այն նախագիծը։ Շնորհակալ եմ։